մենք չենք կարող ուղղակի վերցնել ու նախկին նախագահներին արգելել զբաղվել քաղաքականությամբ, սա ժողովրդավար չէ։ Տարբեր գործերով են բայց անցնում, չէ՞։ Բայց, այո, տարբեր գործերով են անցնում, բայց նաև անմեղության կանխավարկածը գոյություն ունի և չենք կարող թեկուզ դատավարական ընթացքում գտնվելու այս ժամանակաշրջանում արգելել մարդուն զբաղվել քաղաքականությամբ և նրանց կողմից ուժերին, հա, ղեկավարվող։ Սակայն կարող է արգելելու տարբեր, հա, այս հնարավորությունը օգտագործվել, եթե դրա համար հստակ կլինեն պատճառներ, այսինքն, եթե ինչ-որ այնպիսի իրավիճակ կլինի, որից կտուժի այդ նույն ժողովրդավարությունը, որով արտաքին ուժերի կողմից միջամտություն կընկալվի և կապացուցվի դա, ապա այդ դեպքում քայլեր կձեռնարկվի, որը նաև ուղիղ պարտականություն է, թույլ տվեք ասել, իշխանության կողմից։ Այնպես որ, այնպես չի, որ դա բացառելի ինչ-որ իրավիճակ է,